Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ ցույց տալ, թե ինչպես կարող եք գործել թևը, այսինքն թևերի եզրերը։ Սա մեր ռեզինկան է, սա արդեն գալիս է թևը։ Ինչպես, այսպես, կարելի ասել։ Եվ այս տեսակը ուզում եմ ձեզ ցույց տալ երկու տեսակ, դուք ինքներդ կորոշեք, որն է ձեզ ավելի հարմար։ Սա ավելի փարթամ է լինում թևը, այսինքն դա այստեղ կրկնապատկում ենք, դրա համար ինքը ավելի ուրած է լինում, իսկ սա պարզապես անցում է, գեղեցիկ անցում թևի։ Գործել եմ, ճիշտ ասած, երկու հելունով, որովհետև մի քիչ դժվար էր այս փոքր հատվածները, դա սա փոքր էր, դրա համար այդպես։ Հիմա հավաքենք կրկին որոշ քանակությամբ օղակներ, երևի թե մեծով գործան, որպեսզի հասկանալի լինի։ Ընդհանրապես գործելուց որոշում եք, քանի սանտիմետր եք ուզում ձեր թևի ռեզինկայի լայնքը, այս հատվածը ուզում եք 10 սանտիմետր, ուզում եք 20, հա, այս մասը, ինչքան որ դուք ցանկանում եք։ Եվ հետո այստեղ ֆիքսում եք որևիցե մի բանով, որպեսզի չխառնեք ամեն անգամ։ Ահա այստեղ թեկուզ մի հատ մարկեր ավելացրեք, որևիցե մի բան։ Հիմա մոտավորապես կգործենք։ Հիմա ես այստեղ գործել եմ ոչ թելով սյուներ, մնացած նախշը թողնում եմ ձեզ վրա, այստեղ ինչ ցանկանաք կարող եք գործել, տարբեր յուրաքանչյուր գործված կարող եք այստեղ անել, որ նման գործված կստանաք։ Գործում ենք ամեն օղակի մեջ ոչ թելով սյուներ, թելը քանդեմ։ Ահա, այսպես գործում եք մինչև ձեր ցանկացած, սա թևն է, հա, թևի վերևից գործելով իջնում եք։ Այստեղ թողնենք օրինակ 3-6, 1 հատ է գործեմ։ Ահա, հիմա գործում ենք առաջին տարբերակը, գործեցինք, հասանք մեր ցանկացած ռեզինկայի չափսը, սա մեր թևի ռեզինկան է։ Մեկ օղակ ենք բարձրանում, պտտեցնում ենք աշխատանքը։ Ընդհանրապես, եթե այստեղ չեք ցանկանում անցք լինել, կարող եք այսպես գործել։ Գալիս եք, հասնում եք այստեղ, փակում եք ընդամենը, մեկ օղակ բարձրանում եք, պտտեցնում եք աշխատանքը, սա թողում եք հաջորդից, դե ինձ թվում է այս նախշը բոլորը գիտեն, դե սա նախշ չի։ Գործում եք ետևի թելերից, մի փոքր սա պտտվում է, սա է այս նախշի տարբերությունը։ Եվ վերջինը անպայման գործում ենք, կարող եք երկուսը միասին գործել վերջում, որ ավելի գեղեցիկ լինի։ Մեկ օղակ պտտեցնում ենք կրկին, այս առաջինը կարող եք երկուսը միասին գործել, և հաջորդից արդեն գործում եք ետևի թելից։ Նայեք մենք ինչքան ենք իրան լայնացնում թևը։ Ահա, գործում եք պարտադիր սա։
Եվ հետո դե հիմա սա առաջինն է դրա համար այսպես։ Այստեղ գործում եք եւս փոքր օղակ, այսինքն ընդամենը հանում եք եւ շարունակում եք գործել։ Այստեղ գործում ենք 1, որ հիշենք 2, 3, 4, 5 եւ 6։ Ահա, նայեք, ինքը արդեն բավականին լայնացավ։ Մեկ օղակ պտտեցնում ենք եւ առաջին օղակը կրկին երկուսը միասին, որպեսզի եզրը գեղեցիկ լինի, շարունակում ենք ետևի թելից։ Այստեղ ամբողջը մինչև վերջ գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Այսպես ետևի թելից գործում ենք մինչև շարքի վերջը։ Ահա, կրկին շարքի ավարտին այս երկուսը միասին են գործում։ Մեկ օղակ պտտեցնում ենք։ Նայեք, բավականին ինքը արդեն թևը լայն է, իսկ այս մանժետը, հա, կարելի այդպես ասել, ավելի բարակ։ Հիմա առաջինը կրկին գործում ենք միասին եւ ետևի թելից։ Գործում ենք եւ հասնում մեր այս 6 օղակին։ Այստեղ հաշվում ենք 2, 4, 6։ Հիմա դեռ մեկն էլ ունենք գործելու։ Այս մեկը կրկին գործում ենք։ Այսպես, նայեք, ընդամենը հանում ենք, որպեսզի այստեղ մի փոքր գեղեցիկ իրար միանան։ Մեկ օղակ շրջում ենք, սա չենք գործում հաջորդից ետևի թելից։ Կրկին շարունակում ենք գործել։ Պետք է ուշադիր լինեք, որովհետև ոնց որ գնում ենք, ետ ենք գալիս, նորից շարունակում ենք, գնում ետ ենք գալիս։ Այդպես քանի անգամ ուզում եք, կարող եք գնալ ետ գալ, հա, բայց պետք է հասկանաք, որ այստեղ, եթե շատ եք ուզում, հա, այդպես ուռած, պետք է հասկանաք, որ այստեղ արդեն ամրանալուց պետք է այնպես անեք, որ անցքեր շատ չմնան։ Եվ վերջինը, իհարկե, գործում ենք ընդհանուր, մեկ օղակ պտտեցնում ենք, սա էլ ցուցնում, հետո անցնենք նա, սա, առաջինը գործում ենք, մնացածը ետևի թելից։ Դա այստեղ բազմազան կարող եք դուք գործել, ինչ որ ցանկանում եք, յուրաքանչյուր նախշ կարող եք այստեղ նախշը գործել, հետո արդեն շարունակել մանժետը։ Եվ այստեղ չենք մոռանում, սա պարտադիր պետք է գործենք, որպեսզի մեր հատերից չպակասի։ Մի քիչ դժվարությամբ։ Դե կարող ենք այստեղից գործել, ոչինչ։ Եվ շարունակում ենք ետևի թելից մեր մանժետը։ Նույն գործվածն են գործում, պարզապես ամեն երկու շարքը մեկ։ Ընդամենը դա է, ոչ մի բարդություն չկա։ Չգիտեմ,
գիտեմ ինչի այ լույս անընդհատ գնում գալիս ինչ որ Ահա եւ սա Ձա առաջինը, նայեք, սա կլինի մեր մանժետը, սա արդեն մեր ուրած թևը։ Պատկերացրեք, այսպես երկար, ինքը ավելի, եթե շատ թողնեք էստեղ, մի քիչ արդեն ավելի շատ գործեք, ինքը ավելի շատ է հավաքվելու եւ ավելի շատ ուրի։ Սա առաջին տարբերակն է։ Եվ երկրորդ տարբերակը, սրա վրա ճուշտ չտամ, հիմա մեկ այլ թել բերեմ։ Ահա, հիմա գործում ենք մյուս տարբերակը։ Կրկին հավաքում ենք որևէ թիվ։ Իհարկե ոչ ամբողջ թևը։ Եվ հիմա երկու հատ է բարձրանում, ահա։ Գործում ենք կրկին ոչ թելով սյուներ կամ ինչպես որ դուք ցանկանում եք, սա թևն է, որ հատվա ինչ ուզում եք գործում եք, թողնում եմ ձեզ։ Հասնում ենք մինչև մեր ցանկացած չափսը մանժետը։ Ահա կրկին 6 հատ ենք թողնում։ Այստեղ գործեցինք ոչ թելով սյուներ, իսկ հիմա Ընդամենը այս 6-ը այսպես հանում ենք նենք։ Գործում ենք եւ հանում։ Հինգ եւ վերջինը մի քիչ դժվար կլինի։ Ահա եւ վերջինը կրկին այսպես։ Նայեք, այստեղից հաստ գալիս է, այստեղ բարակում է։ Սա մեկ այլ կարգի է, հա։ Սա նա ուրած է, իսկ սա ավելի այսպես ոնց որ գալիս հավաքվում է։ Երկու տարբեր տեսակներ են թևերի։ Մեկ օղակ պտտեցնում ենք կրկին ետևի թելերից։ Գործում ենք նույնը, այսպես հանում ենք 6-ը, միշտ գործում եք այսպես կամ դե քանի հատ որ ուզում եք։ Մանժետը ոնց որ միշտ գործում եք այսպես։ Դե պետք է հասկանանք, որ այս մի գործվածքը մի քիչ ավելի դժվար է։ 3 առավելևս, եթե այնպես ձիք եք գործում։ 4 5 եւ 6 Ահա, այս սկիզբը միշտ գործում եք այդպես։ Մնացածը գործում եք արդեն ըստ ձեր նախշի, ինչպես որ դուք գործում եք։ Կրկին ետևի թելից կամ առաջին, եւ որ ինչպես որ ուզում եք, շարունակում եք ձեր թևը։ Դեմ ինչի անընդհատ մքանում, բացանում մեր էկրանի լույսը, բայց ինձ թվում է կհասկանաք։ Կարևորը երևի թե ձայնն է, որ բացատրում եմ։ Կրկին գործում ենք մինչև վերջ, այս վերջին ամպեման չեք մոռանում։ Մեկ օղակ շրջում ենք, նայեք արդեն ինքը հաստ ու բարակ է գալիս։ Կրկին առաջինը կարող եք այսպես գործել եւ շարունակությունը արդեն ետևի թելից։
Կին հասնում եք մեր 6 օղակին կամ ըստ ձեր, հա, ինչքան որ պետք է դուք եք թողնում ըստ այդ հաշվարկի եւ մնացածը էլի գործում եք այդպես։ Միայն պետք է հասկանաք, որ իրոք այս մյուսը մի քիչ դժվար է լինելու գործելը։ Ահա հիմա 3 6 թելը մնաց է, հա, օղակ։ Ես էստեղ կփոխեմ հելունը մի փոքր, 1 2 ռազմեր ավելի ցածր, որպեսզի տանջվեմ էստեղ։ 2 3 4 5 եւ վերջինը։ Միայն սա է, որ ավելի տանջանք է աշխատելու ժամանակ։ Եթե իհարկե դուք գործեք լավ հաստ հայելունով եւ այսպես ինքպես չեք տանջվի։ Այսպես անեմ լավ։ Ահա։ Նայեք, ինքը արդեն հաստ եւ բարակ է գալիս։ Արդեն ավելի հեշտ կլինի, եթե դուք գործեք հաստ հելունով եւ հաստ թելով, կամ եթե լավ թույլ եք գործում, հա, ոչ ինչպես։ Որովհետեւ ինչպես սա մի քիչ պատիժ է, այս բան գործել է։ Ես չեմ կարողանում շատ թույլ գործել։ Ի վերջո ինձ թվում է հասկանալի է, չտանջվեմ, այստեղ բավականին տանջանք է։ Այստեղ գործում եք ետևի թելերից, նայեք, ուղղակի այստեղ արդեն մի քիչ տանջալի է, ես այդքան չեմ սիրում։ Եթե դուք գործեք այս հատվածը, օրինակ, կարող եք գործել թելով կիսացյուներ, իսկ այստեղ ընդամենը ոչ թելով սյուն, մի քիչ արդեն հանգիստ, հա, ավելի հեշտ կկարողանաք գործել, քան հիմա ես։ Այստեղ ընդամենը, այսպես հանելու փոխարեն կարող եք գործել ոչ թելով սյուներ սրանցից, իսկ այստեղ գործեք թելով կիսած սյուներ։ Կամ թելով սյուներ, ինչու ոչ, տարբեր նախշեր կարող եք անել։ Պարզապես սա իրոք մի փոքր տանջալի է, բայց ավելի նուրբ է լինում թևի հատվածը, ավելի, չգիտեմ, ինձ թվում է ավելի կոկիկ է լինում։ Միայն պետք է գործել ավելի։ Այստեղ սկզբում ուրիշ բան եմ գործել։ Ահա։ Եվ արդեն սա։ Երևի թե շատերը ցանկանում եք այսպես գործել։ Ինձ ճիշտ ասած շատ էի գրում, բայց միշտ ժամանակ չեն լինում ցույց տալու։ Վերջապես վերջին հարցի ժամանակ արդեն որոշեցի ցույց տալ։ Ահա, դուք ինչպես որ կցանկանաք կարող եք գործել։ Մեկը պետք է գնաք, գաք, հասնեք այստեղ, գնաք, նորից գաք, նոր ամրացնեք։ Մյուսը պարզապես պետք է անընդհատ գաք, այստեղ փոքրացնեք կրկին։ Արդեն եթե դուք գործող եք եւ ուզում եք սա գործել, չնայած սա սկսնակներն է կարող են գործել, դա մարդ ձեզ համար դժվարություն չստեղծելու համար, այստեղ գործեք թելով կիսացյուներ, այստեղ ոչ թելով սյուներ, ընդհանրապես դա։ Եվ արդեն ձեր գործվածքը գեղեցիկ կլինի, թևը գեղեցիկ կլինի, արդեն դուք գոհ կլինեք այս հատվածը, թե ինչպես են նստում, որպիսի չուռի։ Նաև կարող եք այսպես գործել եւ ռեզինանս կազմել, այստեղ ինքը կհավաքվի թեկուզ այս հատվածը, հա, որ ինքը, որովհետև այս նախշերը ընդհանրապես իրենք բացվելու սովորություն ունեն, բացվում են, դառնում են այսպես։ Ընթացքում կարող եք շատ բարակ ռեզին ընդամենը այսպես անցկացնել, գործել։ Այսքան այսօր, եթե այլի անհասկանալի բան կլինի, ինձ թվում է, որ պետք է չլինի, որովհետև սա անգամ սկսնակը կարող է գործել, ոչ մի խնդիր չկա այստեղ։ Այսքանը սիրելիներս, մինչ հաջորդ տեսանյութ։